Դավթի Սաղմոս 91։ Աստված մեր պաշտպանը։ Բարձեալի ծածկոցի տակ բնակվողը Ամենակարողի հովանու ներքո է հանգստանում։ Ես Տիրոջը կասեմ՝ իմ ապավեն և իմ ամրոց, իմ Աստված, որի վրա եմ հույսս դրել, որովհետև նա կփրկի քեզ որսողի որովայթից, չար ժանտամահից։ Նա քեզ կծածկի իր փետուրներով, նրա թևերի տակ ապահով կլինես։ Նրա ճշմարտությունը վահան է և զրահ։ Դու չես վախենա գիշերվա զարհուրանքից, այն նետից, որ թռչում է ցերեկը, այն ժանտախտից, որ շրջում է խավարում, այն հարվածից, որ սատկեցնում է կեսօրին։ 1000 հոգի կընկնեն քո կողքին և 10,000 քո աջ կողմում, բայց քեզ ոչ մի հարված չի մոտենա։ Միայն քո աչքերով կնայես և կտեսնես ամբարիշտների հատուցումը, որովհետև դու Տիրոջը, իմ ապավենին, Բարձեալին, քեզ ապաստան դարձրիր։ Քեզ չար բան չի հասնելու և պատուհաս չի մոտենալու քո բնակարանին, որովհետև քեզ համար հրամայել է իր հրեշտակներին, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհների մեջ։ Նրանք իրենց ձեռքերի վրա կվերցնեն քեզ, որ քո ոտքը քարի չխփես։ Առյուծների և իժերի վրայով կքայլես, առյուծի կորիւններին և վիշապին ոտով կոխ կտաս, որովհետև նա ինձ սիրեց, և ես կփրկեմ նրան։ Ես բարձր տեղում կպահեմ նրան, որովհետև նա ճանաչում է իմ անունը։ Նա կկանչի ինձ, և ես պատասխան կտամ նրան։ Ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան և փառավոր կդարձնեմ նրան։ Երկար օրերով կկշտացնեմ նրան և նրան ցույց կտամ իմ փրկությունը։